Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի ընտրության հարց։ Ընդհանրապես մենք վերջին 10 օրերի ընթացքում մի քանի առիթներ ունեցել ենք տնտեսական մրցակցության թեմային անդրադառնալու համար։ Նախ հանձնաժողովի նիստում քննարկում էինք մրցակցության հանձնաժողովի տարեկան զեկույցը, որը հաջորդ լիագումարին արդեն այստեղ կքննարկենք։ Բացի դրանից քննարկում ենք նաև մրցակցության մասին օրենքում մի քանի լուրջ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որ այս քառօրյային ներկայացվեց, եւ հիմա այս առիթը օգտագործելով ես ուզում եմ մի քանի բանի վրա ուշադրություն դարձնել, ավելի շատ Տիկին Պետրոսյան ոչ թե ձեր թեկնածության, այլ ընդհանրապես մոտեցումների։ Նախ այն որ վերջին տարիներին մրցակցության պաշտպանության առումով մենք էական տեղաշարժ ունենք, դրական տեղաշարժ, դա ակնհայտ է։ Ու դա այն ամենակարևոր ակնկալիքներից էր, որ հասարակությունը ուներ 2018 թվականին։ Այսինքն այսօր որևէ մեկի մտքով չի կարող անցնել, որ ինքը կարող է որևէ բիզնեսով զբաղվել ու իր համար արհեստական խոչընդոտներ ստեղծվեն։ Պետական մարմինների կողմից, մասնավոր այլ ընկերությունների կողմից կամ այդ երկուսի միաձուլման արդյունքում, բայց ամեն դեպքում մենք անելիքներ դեռ ունենք, ու այդ անելիքները երկու ուղղությամբ են, համ օրենսդրության ու գործիքակազմերի կատարելագործման, համ դրանց ընթացիկ իրագործման առումով։ Այստեղ դուք մի շատ կարևոր բան ասեցիք, որ պետքա ճիշտ ու բալանսավորված կետի վրա կանգ առնել, որովհետև մի կողմից ինչքան մենք հզորացնում ենք ինստիտուտները, ավելացնում ենք լծակները, գործիքակազմը, մյուս կողմից ռիսկ առաջանում, որ դրանք կարող են ի վնաս տնտեսության աշխատել, որովհետև շատ կարևոր է, թե ով է այդ գործիքները օգտագործողը։ Եթե այսօր կառույցը ղեկավարում են մարդիկ, որոնք առաջնորդվում են պետության շահերով, իրանք դրանք իչարս չեն օգտագործի, բայց եթե խոսքը ինստիտուտի մասն է, պիտի այնպես լինի, որ անձնական որակների վրա դա հենված չլինի։ Սա մեկ։ Երկրորդը, դուք ձեր խոսքում մի թիվ նշեցիք, որ շուրջ 1 միլիարդ դրամի տուգանք է եղել անցած տարի։ Ես դա պարոն Գևորգյանին էլ եմ ասել, հիմա էլ եմ ուզում ասել, մենք պիտի խուսափենք, որպես մեր գործունեության արդյունք տուգանքների չափեր ներկայացնելուց, որովհետև դա ոչ մի բան չի նշանակում։ Այսինքն կարող է 5 միլիարդ դրամի տուգանք լինի, բայց տնտեսական մրցակցության վիճակը դրանից թուլանա, որովհետև մեր նպատակը շատ տուգանք հավաքելը չի, մեր նպատակը այնպես անելն է, որ լինի Հայաստանում մրցակցային միջավայր։ Եվ կարծում եմ, որ մենք բավականին ուժեղացրել ենք մրցակցության հանձնաժողովը, օժտել ենք նրան տարբեր հնարավորություններով ընդհանուր օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնելու, բայց շատ կարևոր է, որ այսօր շեշտը դնենք կանխարգելիչ գործունեության վրա, այսինքն այնպես լինի, որ մեր տնտեսական մրցակցության հանձնաժողովը ի սկզբանե կանխի հակամրցակցային դրսևորումները, ոչ թե հետո գնանք հետևանքների դեմ պայքարենք, տուգանենք եւ այլն։ Օրինակ, եթե ազգային ժողովում քննարկվում է որևէ օրենքի նախագիծ կամ կառավարությունում քննարկվում է որևէ որոշման նախագիծ, որը կարող է բարենպաստ պայմաններ ստեղծել տնտեսվարողների մի խմբի համար եւ անհավասար պայմաններ մյուսի համար, այդտեղ պետքա դուք դրոշակը վերցնեք ու մեզ այդ մասին զգուշացնեք։ Ես անգամ տնտեսվարողների հետ մի քանի քննարկումների ընթացքում եկել եմ այն համոզման, որ կարելի է դա սարքել իմպերատիվ նորմ, այսինքն ոնց որ մենք օրենքի նախագծերը ստանալու ժամանակ ունենում ենք պարտադիր եզրակացություն, թե դա բյուջեի եկամուտների վրա ոնց կազդի, պակաս կարևոր չի ունենալ նաև եզրակացություն, թե տվյալ օրենքի նախագիծը կամ տվյալ որոշման նախագիծը մրցակցային իրավիճակի վրա ոնց է ազդելու։ Այդտեղ հասկանում եմ, որ բոլոր որոշումների դեպքում նման եզրակացություն տալը միգուցե շատ ռեսուրսատար է, բայց այդտեղ կարող ենք չափանիշներ սահմանել եւ այն կարևոր դեպքերի համար փորձենք ինչ-որ չափանիշներով այդ եզրակացությունը ապահովել։ Եվ ամենակարևոր բանը, որ ուզում էի նշել, շատ կարևոր է, որպեսզի թե մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, թե մնացած պետական կառույցները մրցակցության պաշտպանությանը
ուղղված իրենց գործողություններում չափից շատ, այսպես ասենք, չոգևորվեն ու անեն բաներ, որոնք իրականում տնտեսությանը վնաս են։ Մենք ունենք այս նստաշրջանի ընթացքում զեկույցներ քննչական կոմիտեի, դատախազության եւ այս բոլոր զեկույցների ժամանակ ես հարցեր եմ տալու եւ որոշ բաներ եմ ասելու, որովհետեւ շատ կարեւոր է, որպեսզի մեր ուժային կառույցները իրենց գործողությունները կատարելու ժամանակ զգույշ լինեն, որպեսզի տնտեսությանը չվնասեն։ Շատ դեպքերում իրավապահ համակարգում աշխատող մեր գործընկերները տնտեսական նրբերանգների մեջ շատ չեն խորանում, բայց երբեմն պետք է իրենց այդ մասին հուշել, իսկ ազգային ժողովը ու մասնավորապես մեր խմբակցությունը լինելու է այն, այսպես ասենք, պատը, որը թույլ չի տալու, որպեսզի այդ բոլոր լիազորությունները, գործիքակազմերը, հնարավորությունները չարաշահվեն, չեմ ասում միտումնավոր, ի վնաս Հայաստանի Հանրապետության տնտեսության, որովհետև դա ոչ թե ելի եմ կրկնում շատ դեպքերում միտումնավոր արվում, այլ ուղղակի մարդիկ մասնագիտության կամ գործի բերումով երբեմն շատ չեն խորանում, թե իրենց գործողությունների հետևանքները ինչպիսին կարող են լինել։ Իսկ կոնկրետ Տիկին Պետրոսյան, ձեր թեկնածության պահով ես գտնում եմ, որ դուք բավականին պրոֆեսիոնալ մասնագետ եք ու քանի որ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը եւ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը նույն տիրույթում են գտնվում ու ձեր զեկույցները, օրենքի նախագծերը, բյուջեի քննարկումները մեր հանձնաժողովում են անցնում, մենք կարծում եմ դեռ առիթ կունենանք բավականին երկար ու արդյունավետ աշխատելու։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։